խողովակ ամբողջ ճորը ցենք բացած գցածա որ հենց որ գա դնես հավաքես Աշտարակի Հեքիմյան փողոցի բնակիչները բողոքում են ջրամատակարարումից 1 տարի է ինչ բնակիչներն ահազանգում են բայց ջրամատակարարման խնդիրն այդպես էլ չի լուծվում մի քանի շաբաթ շարունակ ամեն օր նրանք փորձում են կապ հաստատել հայ ջրմուխ կույղու աշտարակի տեղամասի մասնագետների հետ բայց նրանց հեռախոսազանգերը մնում են անպատասխան մեր նկարահանող խումբը տեղում զանգահարեց հայ ջրմուխ կույղու աշտարակի տեղամաս պարզելու խնդիրը բայց հեռախոսահամարը անհասանել էր Աշտարակի ջրամատակարարման գրաֆիկն ըստ պայմանագրի պետք է կազմի 7-ից 8 ժամ։ Մինչդեռ Հեքիմյանի բնակիչները դժգոհ են ոչ միայն ջրամատակարարումից, այլև ջրի որակից։ Տիկին Լիգյան բողոքում է, որ ջուր ունենում են առավելագույնը 1 ժամ ու այն էլ նստվածքով։ Օթի խոսք այնքան ուժեղ է լինում, որ շատ հաճախ ձեռքդ բռնած բաժակը ապսեն, կարող է խփի գետնին։ Բնակիչների բողոքներին տեղյակ են աշտարակի քաղաքապետարանում։ Քաղաքապետը պնդում է, որ աշտարակում ջրամատակարարումը բարելավելու համար 2014 թվականից իրականացվող աշխատանքների պատճառով է, որ բնակիչները ջուր չեն ունենում։ Արմեն Անտոնյանը տեղեկացնում է, որ աշխատանքն արդեն մոտենում է ավարտին ու շուտով խնդիրները կվերանան։ Մեր համատեղ աշխատանքը ջրմուխ կույղու հետ միշտ եղել է որոշակի մակարդակի վրա։ Մենք փորձում ենք միմյանց աջակցելով այս խնդրին լարվածությունը դարձնել նվազագույնի։ Հայ ջրմուխ կույղու աշտարակի տեղամասում մեզ չհաջողվեց խոսել որևիցե մեկի հետ։ Տեղամասում կար միայն մեկ աշխատակից։ Նա վստահեցրեց, որ տեղամասի աշխատակիցներն ու բաժանմունքի պետերը գնացել են քաղաքի վթարները վերացնելու։ Գրիգոր Գևորգյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։